Լավ, տվեք ես տանեմ, շա։ Չի վարկեմ։ Չի, հոգնել։ Այ, արի։ Հոգնել։ Մի հատ էլ գորած ավոտ է։ Հոգնել իր օրիտ։ Հապա պտի խաղան, բաշենել։ Արակապեցին իրար։ Խառնել է սա։ Երկուսները կրվարան են միքիչ։ Չէ։ Ավիո։ Բոսի։ Այս ուղում եմ իրատ, բայց ես վախում էի բրլենից։ Դե չէ, մի վախում է, թով։ Բոսի։ Ատա հետ կայ։ Դե չէ, հասլուշի։ Ես ինչ հետաքրքիրա։ Այս, մասը, մե երկուսը կարդեք այլ է կում շունը առակը բազիք, երկուսը տեկ բազասն է։ Չէ։ Արի, բազիք, չէ։ Արդեն սարեց երեխեք, գնում են։ Ահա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 հ